Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հրապարակել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման առաջարկները, որոնք ներկայացվել են պաշտոնական Երևանին։ Դրանցից առաջին երեքը վերաբերում են միմյանց տարածքային պահանջներ չներկայացնելուն, միմյանց սահմանները անխախտ դելի ճանաչելուն և ուժի սպառնալիքի չկիրառմանը։ Մյուս երկու կետերը վերաբերում են սահմանների ճշգրտմանը, հարաբերությունների հաստատմանը և կոմունիկացիաների բացմանը։ Բաքվից հայտարարել են, որ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ խաղաղ պայմանագրի կնքման շուրջ բանակցություններին, պայմանով, որ Երևանը կընդունի այդ 5 սկզբունքները։ Հայաստանի ԱԳՆ-ից մինչ այս հայտնել էին, որ Հայաստանը պատասխանել է Ադրբեջանի փոխանցած առաջարկներին և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման նպատակով բանակցություններ կազմակերպելու համար դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Էդմոն Մարուկյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան, նրա գործունեության ուղղությունը չի հայտարարվել։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Միշելը հայտնել է, որ սա հաջորդում է անցյալ շաբաթ իր հանդիպմանը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ադրբեջանի էներգետիկայի նախարարը հայտարարել է, որ Ադրբեջանը մտադիր է ավելացնել Եվրոպա գազի մատակարարումները Թուրքիայով, և այդ հարցը քննարկվում է Բաքվի ու Բրյուսելի միջև։ Այդ հարցը ըստ նախարարի քննարկվել է նաև Ալիևի ու Էրդողանի հանդիպման ժամանակ։ Ուկրաինահայ քաղաքական վերլուծաբան Մարաթ Հակոբյանը հայտնել է, որ Ուկրաինայի հայերի միության տվյալներով համայնքի ներկայացուցիչների շրջանում զոհերի թիվը հասել է 10-ի, վիրավորների մասին տվյալները հայտնի չեն։ Փախստականների գործերով ՄԱԿ-ի Գերագույն կոմիսար Ֆիլիպո Գրանդին հայտարարել է, որ Ուկրաինայում ավելի քան 5 միլիոն մարդ, բնակչության 10-ից 15%-ը, նրանց կեսն արդեն հեռացել է երկրից, բայց այդ տեմպերով ևս 3 միլիոնը կմեկնի առաջիկա օրերին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կրկին դիմել է ՆԱՏՕ-ին երկրի օթային տարածքը փակելու խնդրանքով, նա զգուշացրել է, որ եթե նրանք չփակեն Ուկրաինայի երկինքը, ռուսական հրթիռները կընկնեն նաև ՆԱՏՕ-ի տարածք։ Եվրամիության ռազմական կոմիտեի նախագահ գեներալ Կլաուդիո Գրացիանոն հայտարարել է, որ Ուկրաինայի երկնքում անթռիչք գոտի սահմանելու որոշումը կարող է ընդունվել միայն ՄԱԿ-ի կողմից, հակառակ դեպքում դա կլինի ռազմական ակտ Ռուսաստանի դեմ։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հրաժարվել է Ուկրաինայում ռազմական գործողությունների տևողության ժամկետներ նշել, նա նշել է, որ օպերացիայի մեկնարկի ժամանակ Ռուսաստանի նախագահը պաշտպանության նախարարին հրամայել է ձեռն պահ մնալ խոշոր բնակավայրերի, այդ թվում Կիևի անհապաղ գրոհումից։ Չեռնոբիլի ատոմակայանի աշխատակազմն այլևս չի իրականացնում սարքավորումների վերանորոգում և սպասարկում, ասվում է Էներգոատոմ պետական ընկերության հայտարարության մեջ։ Նշվում է, որ դա պայմանավորված է ֆիզիկական և հոգեբանական հոգնածությամբ գրեթե 3 շաբաթ անդադար աշխատանքից հետո։ Հայաստանի վերաքննիչ քրեական դատարանն այսօր որոշում է ընդունել 50 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակել զենքի մատակարարմամբ զբաղվող պատրոն Դավո Մականմամբ հայտնի գործարար Դավիթ Գալստյանին։ Նա հիշեցնենք, մեղադրվում է անորակ անպիտան հրթիռներ ձեռք բերելու վերաբերյալ ազգային անվտանգության ծառայությունում գտնվող քրեական գործով։